Ողջունում եմ բարեկամներ։ Այսօր ճիշտ է, մի քանի օր ուշացած, բայց ցույց կտամ ինչպես կարելի է ձևավորել վարդի թփերը։ Շատերը ափսոսում են ճյուղերը կտրել, բայց դա այդպես չէ։ Հարկավոր է սկզբից հեռացնել ճյուղերը որոշակի բարձրության վրա, 30-40 սանտիմետր, ոչ ավել։ Ավելորդ ճյուղերը հեռացնում ենք, թողում ենք 3-ից 4 առողջ ճյուղ։ Այսպես, ճիշտ է, այս տարի մի քիչ ուշացրի, մյուսները ձևավորել էի, բայց այս մի քանի հատը մնացել էր։ Մոտավորապես 3-ից 4 ակտիվ ճյուղ ենք թողում։ Անցնենք հաջորդին։ Այսպես։ Հինացած, ծերացած ճյուղերը, սրանք 2-3 տարեկան թփեր են։ Սրանց հեշտ է ավելի։ Իսկ որը որ ծերացած թփերը ծերացած են լինում, հարկավոր է տակից անմիջապես սղոցով, ցանկալի է սղոցով հեռացնել, որպեսզի հեշտ լինեք։ Սկզբից հատում ենք որոշակի բարձրություն ընտրելով, այսպիսի թույլ ճյուղերը չենք վերցնում։ Որոշակի բարձրություն ենք վերցնում, պարտադիր չի բոլորը իրար հավասար լինեն։ Այ այս մի ճյուղը հեռացնում եմ, որպեսզի կենտրոնական մասը, բույսի կենտրոնը լինի ազատ, ազատ լինի, լույս ստանա։ Այսպես հեռացնում ենք, թողնում ենք 3 հատ ճյուղ սրա վրա։ Ավելի բարձր թողելը պետք չի։ Անցնենք հաջորդը։ Այսպես, անով շատ ժամանակ տերևից էլ երևում որն է, քանի որ ճանաչում եմ, ասենք, ես թփերը ամեն մեկը անհատական բոլորին, ուրեմն հետևում եմ այսպես, այսպես, այ մի քիչ ավելի շուտ պետք է արվեր, ուշ արինք, ուշացրի, այս քարի կողքի սա մեզ չի խանգարում այդքան, բայց ընթացքում սա կհեռացնենք, բույսը կամ այդ ծառը կհանենք, այսպես, այսպես, այսպես։ Հիմա այս մյուսը անցնենք, տեսեք, շատ ճյուղեր է վերցրել, շատ ճյուղեր է գոյացրել, հիմա թեթևացնում ենք, թեթևացնում ենք, այսպիսի ճյուղերը անցած տարի վրայից երբ որ վարդը քաղել ենք, կտրել ենք, ինքը մի քիչ շատ է ճյուղավորվել, հիմա ավելորդ ճյուղերը հանում ենք։ Այստեղ, այստեղ մոտեցրու, այստեղ, այստեղ վարդ, այստեղ մոտեցրու, այդ էս որդը մտել է։ Հանում ենք, վերացնում ենք, այսպես, հետո ընթացքում այդ մեկը սրանք կհեռացնենք։ Անցանք հաջորդին, սա բազմածաղիկ վարդ է, փնջային վարդ է, սա էլ նույն ձևով թեթևացնում ենք, պետք չի շատ ծանրաբեռնված լինի թուփը, այսպես, այնպես որ ընկերներ, երբեք չանհանգստանաք և չափսոսաք կտրել, ինչքան քիչ թողնվի, այսպես ենք անում, որ վերև բարձրանա։ Ինչքան շատ բարձր թողնվեց, այնքան բույսը ծանրաբեռնում է։ Մի քիչ սրանց ծաղկելը մի քիչ կուշանա, մի քանի օր։ Իսկ եթե ժամանակին արած լինեինք, այս մեկը ցույց տանք այսօրվա համար, շատ երկար ստացվեց խոսելը, այսպես, ահա, անցած տարվա ավելի շուտ ձևավորված ճյուղը հեռացրինք։ Բավական է։ Ահա, ստանում ենք այդ տեսքը։ Կարծում եմ բավական է։